երբևէ հետաքրքրել է, թե ինչ զգացողություն է ձեզ պատում երկրագնդից պոկվելիս։ Քանի դեռ դուք տիեզերագնաց, Սուպերմեն կամ շատ հարուստ մարդ չեք, դա ձեզ հասանելի չէ։ Այս տեսահոլովակը նկարահանվել է միջազգային տիեզերական կայանի առջևում փակցված տեսախցիկով, երբ այն լքել է երկիրը։ Նկարահանումը սկսում է խաղաղ օվկիանոսից և շարունակվում հյուսային և հարավային ամերիկաների վրայով։ Տեսանելի են նաև Վանկուվերի կղզիները, Լոս Անջելեսը, բազմաթիվ քաղաքներ Տեխասում, Մեքսիկոն, Էկվադորը, Ամազոնը։ Մասաչուսեցի տեխնոլոգիաների համալսարան և Հարվարդի համալսարանը պատրաստվում են կրթել ցանկացած մարդու, ով ունի ինտերնետ։ Հայտնի համալսարանների 60 միլիոն դոլար արժողության PDX ծրագիրը կառաջարկի բուհերում դասավանդվող նյութերը։ Դասընթացները բաղկացած կլինեն վիդեոդասերից, հարցուպատասխաններից, օնլայն լաբորատորիաներից։ Այն ուսանողները, ովքեր կունենան առաջադիմություն, վերջում կստանան վկայական։ Դասընթացները սկսվում են 2012 թվականի աշնանը։ Անբացատրելի հոգնածությունը բավական տարածված երևույթ է։ Շվեդ հետազոտողները պարզել են, որ երկաթի հավելումների օգտագործումը կարող է օգնել նվազեցնել հոգնածությունը։ 12 շաբաթ երկաթի հավելումներ օգտագործելով կարելի է 50%-ով նվազեցնել հոգնածությունը։ Երևանում սպասվում է մինչև 34 աստիճան տաքություն։ Ծանոթացեք եղանակի տեսության ամբողջ այս տնում։